Մեր ջերմ խոսքերն ու ծափահարությունները բոլոր են մարդկանց, ովքեր արարում են փոքրիկների համար, հեղինակներ, ովքեր գրում են մանկական երգեր եւ արդեն այսօր տարվա հիթ նոմինացիա գոյություն ունի մանկական երգի ասպարեզում։ Շնորհակալություն այդ բոլոր մարդկանց։ Լիդուս ջան, գնանք նստենք, հասկանանք ով է այսօր ստանալու տարվա հիթը։ Հա, ես մոռացա, որ եւս մեկ խնդրանք ունեմ, որպեսզի ազգային Ական մրցանակաբաշխությունները մեծերի պես լարված չլինեն, եկեք բոլոր փոքրիկներին հիմա ծափահարենք, որովհետև այս փոքրերի մրցանակաբաշխությունը։ Հաղթել է մանկական երգը, մանկական սպորտը, մանկական մշակույթը եւ ընդհանրապես այն ամեն ինչ, ինչ կապված է մանկության հետ։ Եվ կխնդրենք ի վերջո բացել ծրարը, որովհետև մասնակիցներն անհամբեր են։ Ստուգում եմ, մասնակիցները այդքան չեն, ինչքան դու արդյոք։ Ես շատ անհամբեր եմ, ավետ բնականաբար։ Տարվա Եվ ահա 4-րդ անկումը անհամբեր մասնակցի կողմից։ Արի դու նստե էլի, ես վախում եմ դու ընկնես նորից։ Բալ արի։ Տարվա լավագույն հիթ, դա շատ գեղեցիկ մի երգ է։ Լիդուս, էլի մեջը կաս, դու որտեղ կաս, ինչ որ հիթային բաներ են տեղի ունենում։ Ես ուզում եմ բեմ կանչել Զարա Պետրոսյանին, ով այս նախագծի հեղինակն է։ Խաղ ու պար Հաղ ու պաշ, լավագույն հիթ։ Բեմ են գրավիրում երգի հեղինակին։ Բարի երեկո, շնորհակալություն մի պրոդակշնին, Նոնա Բաբաջանյանին, ստայլ համույթին։ Իրար հետ մենք դա ստեղծեցինք, ու հաղթեցինք, բոլորին շնորհակալություն։ Շնորհակալություն ձեզ, հիանալի է, երբ երեխաները հավաքվում են մեկ գաղափարի շուրջ եւ ստեղծում այս հրաշալի աշխատանքը, որը հենց այդպես էլ կոչվում է խաղուպար, որը խաղուպար չէր եւ դարձավ տարվա լավագույն հիթ։ Կիսվես քո տպավորություններով։ Սա իմ առաջին մրցանակն էր, իմ տպավորությունները շատ լավն են, ճիշտ ասած, Ես շատ եմ սպասում սրան։ Շատ ուրախ եմ, որ արժանացել եմ այս մրցանակին։ Ինձ համար շատ թանկ է այն, շնորհակալ եմ Զարա Պետրոսյանին, Ավետ Բարսեղյանին, քանի որ այս պատվոգիրը ստացել եմ խաղուպար երգի համար։